Դեսերտ մեսերտի սեղանները թողեցիք, հրապարակ եկաք Բաղրամյան խարույկի կողքը։ Այնտեղ եսիմ ինչեր են անում, ում եք ձեռ առնում, ում։ Եվ ես հիմա էլի եմ ասում, ինձանից, որևից է մեկը, պիտի նեղանա ու ինձ մեղադրի, ոչ։ Կամ պիտի սկսեք ֆեյքերով Արիանան անբարոյական է, բարոյականը սուտեք դուք։ Արիանան մտածում է հայրենիքի մասին, Արիանան չի գա ձեր այդ խարույկ վառի հինգամիս նստի ու քայլեր թանի, Արիանան դուրս եկավ իր ընկերներով հավատալով ձեզ, որ դուք պիտի գործողություն անեք, գործողությունը խափում ցերում եք։ Է հետո, հետո, ինչքան պիտի լռենք, ում պիտի ապուշի տեղ դնեք, ում, ենքան քայլեր տարեցիք արդեն, բան էդ խարույկ վառեցիք կարտոշկի պլեչկով է, ժինգյալով հաց, եսի մինչ ինչ, արդեն Նիկոլի ժեխերը բան էդ լրագրողների վրա են վրա տալիս, այդա ձեր ընդիմության ուժը, այդա ձեր ձևական ուժը, թել է դաբրոն չունեք, որ գործողություն անեք, դրա համար էլ ես առաջարկում եմ, ես առաջարկում եմ, Իշխանջան, ես ուղակի խնդրում եմ, ես կան ինձանից մի նեղացի ցավը տանեմ, համակարգողը դու ես, ու որ բան են ուզում, միկրոֆոն են ուզում, ես այսօր եմ, այսօր են ինձ այդ տեսանյութը ուղարկել, այդ միկրոֆոնը մի քաշի կնոջ ձեռքից ու ասա ես պտի մենակ խոսեմ, լուրջ ես ասում, պետ լինի այդ վիդյոն կուղարկեմ, որպիսի մի քիչ ամոթ ունենաս, մի քիչ, միկրոֆոնի կռիվ մի տվեք ու սուտի հայրենասեր մի խաղացեք, դրա համար առաջարկում եմ, Իշխանջան, դու չես կարողանում, դու իվիճակի չես, քաշվի մի կոմ, եթե կան իրականում պայքարող մարդիկ, թողեք թող պայքարեն, ոչ թե մարդիկ հավաքվեն մեծ բազմություն հավաքվի, սաղին ցերեք տներով, ասեք հանրապետականը չի թողում գործողություն անենք, ասեք են մեկը չի թողում անենք, ասեք բհակն չի թողում անեք, հետո, վարկյան անգամ ես չեմ կասկացում, ես չեմ խոսում այստեղի ուժի մասին, որը շուտով կգա Հայաստան, շատ շուտով, ու լավ կլինի, բայց, եթե թույլ տա, տասենք դաշնակցական միկրոֆոնը դնեն մի կողմ, ժողովուրդ ինչ։ Խելամիտ համարում եք այս ժամանակահատվածը նոր ընտրական օրենսդրությունը։ Կարծում եմ քիչ հավանական է, բայց ասում եմ նորից, քննարկումները եւ աշխատանքները շարունակվում են, այսինքն ես չեմ բացառում, որ մենք ընթացս կունենանք ազգային ժողովի նիստ, որի ընթացքում քվեարկենք նոր ընտրական օրենսդրքի կողմ քննարկենք այն դեպքը եւ այլն։ Իսկ խմբացում գերակշռող դիրքորոշումը հինդ թե նոր օրենսգրքով գնալու։ Որևիցե այդպես չափաբաժիններ չեմ կարող ասել, խմբակցությունը միասնական է, խմբակցությունը որոշում է կայացնում, քննարկում է բոլոր հարցերը, բայց այս պայմանությամբ չեմ կարող ասել։ Պարոն Սիմոնյան, արդեն երբ կվերանա, պարոն Սիմոնյան։ Կարծում եմ, որ մինչ ընտրությունները մենք բնական է ռազմական դրությունը կհանանք։ Պարոն Սիմոնյան, հաշվի առնելով, որ պայքարի մեջ է մտնելու նաև արտախորհրդարանական ուժերի մեծ մասը, նախկին իշխանություն կազմող հանրապետական ընտրություններին հաղթելու մտադրություն ունի նաև երկրորդ նախագահ, հայտարարել էր իր հարցազրույցներում, ինչպես եք բացառելու խախտման դեպքերը, կա այդքան ռեսուրս եւ ներուժ, որպեսզի հնարավոր լինի իրոք կանխել հավանական խախտման դեպքերը։ Պետական ռեսուրսի օգտագործում իրենց կողմից ժամանակին եղել են եւ ես հասկանում եմ, որ իրանք հիմա կրկին փորձ են կատարելու ինչ-որ ռեսուրսներ օգտագործել,
եւ մենք վստահեցնում ենք ձեզ, իրավապահ մարմինները կարող են եւ կզբաղվեն այն գործնությամբ, որ թույլ չեն տա օրինակ փող բաժանելու ընդունված տրամաբանությունը եւ այլ ռեսուրսները, որոնք որ այլ հնարքները, որոնք որ օգտագործվել են նախկին 20 տարվա ընթացքում։ Իսկ ուժերի հետ պայքարում ձեր շանսերը ինչպես եք գնահատում։ Ամեն դեպքում նրանք քաղաքականությունում նոր չեն եւ նաեւ հայտնի անհատականությունները։ Բարձր եմ գնահատում, որտեղ ձեր նշած բոլոր ուժերը ընտրությունները կեղծիքներով են անցկացրել եւ նույնիսկ իշխանություն լինելու պարագայում իրենք չեն կարողացել ընտրվել առանց կեղծիքներ անելու, ուստի այս պարագայում, երբ որ նրանց թևերը կտրված է պետական ռեսուրսների մոտ գալու, ես կարծում եմ իրանցից որևիցե մեկը նման ճանապարհով շանս չունի եւ միակ հնարավորությունը դա գնալ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից, որոնք մոռացել են ինչ որ բան փորձել բացատրել եւ արդարանալ անցած 20 տարվա ընթացքի համար։ Պաշտոնյան գուցե արդեն խոսելեք, որ կխնդրեի ներկայացնենք իշխանությունը հասցնելու այն նոր ընտրական օրենսգրքով ընտրությունների գրալու, թե գուցե որոշ կետեր պարզապես փոխվեն։ Ես ասացի, որ չգիտեմ, քննարկումներ եմ գնում հիմա, նաեւ ես կարծում եմ, որ այդ քննարկումների մեջ պետք է լինեն մեր գործընկերները խորհրդարանական ընդդիմությամբ։ Ես չեմ մասնակցել այդ քննարկումներին եւ մանրամասներ ցավոք չեմ կարող հայտնել, բայց չեմ բացառում, որ հնդհացս մենք քննարկել ենք նաեւ նոր ընտրական օրենսգիրք։ Մեկ հարցել է, դուք նաեւ ռեյտինգայինով, այո, առաջադրված թեկնածուներից եք, դուք ինքներդ օրինակ կողմ եք, որ ռեյտինգային համակարգը հանվի, թե պետք է պահպանվի ձեզ։ Ես կարծում եմ, որ ռեյտինգային համակարգը, իմ անձնական կարծիքն է, որ ռեյտինգային համակարգը ցանկալի է, որ չլինի, բայց ես պատրաստ եմ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր ընտրատարածքում որպես ռեյտինգային տեխնացու առաջադրվել։ Պարոն Սիմոնյան, եւ մեկ ամիս առաջ իշխող ուժը հայտարարում էր, որ արտահերտ ընտրությունների պահանջ չկա, հա, հանրության տրամադրություններն են շոշափել, ինչպես նաեւ ընդդիմությունը չէր արձագանքում ձեր առաջարկություններին։ Հիմա ինչ եղավ, որ որոշեցիք արտահերտ ընտրությունների գնալ։ Մենք չենք ասել, որ արտահերտ ընտրությունների պահանջ չկա, մենք ասել ենք, որ ընդդիմության ձևավորած օրակարգը ճիշտ չի, եթե չեմ ասում, որ ընդդիմությունը նույնիսկ չէր ներկայացնում այդ պահանջը։ Խոսքը գնում էր ընդդիմության կողմից արտահերտ ընտրությունների պահանջի, որովհետև իրենք, ինչպես հիշում եք, ասում էին, որ Վազգեն Մանուկյանն է իրենց տեխնացուն եւ մի տարի է պետք, պարոն Մարուկյանը ասում էր, այս պայմանները ո՞նց է ընտրություններ անելու, եւ իշխանությունը փաստացի միակ քաղաքական ուժն էր, որը բացահայտ հայտարարում էր եւ առաջարկում էր արտահերտ ընտրությունների գնալ, եւ այդ առաջարկը մնաց անարձագանք։ Դուք գիտեք նաեւ, որ ես ամբողջ ընթացքում բանձամբ ես կողմնակից եմ եղել ընտրությունների անցկացմանը, եւ հիմա հաշվի առնելով այն իրավիճակը, որը Հայաստանի Հանրապետությունում կա քաղաքական առումով, այն լարվածությունը, որը որ կա, եւ վերջ ի վերջո ստեղծված իրավիճակից այդ ամբողջ էներգիան, որը որ